51 ամյա Արմենուհի Մանուկյանն է, ով ամուսնու և 4 զավակների հետ ապրում է ներքին Չարբախում գտնվող այս տանը։ 30 տարի շարունակ ապրելով սոցիալական ծանր պայմաններում Մանուկյանների ընտանիքի հիմնական հոգսը ծանրացել է Արմենուհու ուսերին։ Ամուսինս չի աշխատում, տան ամբողջ բեռը իմ ուսերին է, ոչ մի բան չի անում։ Արմենուհին իր երեխաների հետ օրվա մեծ մասը անցկացնում է տնից հեռու, գոյատևման միջոցներ փնտրելու հույսով։ Իմ համար գերեզմանները դարձելու տուն ամբողջ օրը ստեղ ենք, ջուր, ցող։ Մանուկյանների սոցիալական խնդիրների, արդեն 2 տարի ջրի զրկված լինելու և գերեզմանոցը երկրորդ տուն համարելու մասին երկրից հիվ մեկ թոք շոուի տաղավարում։ Երկրորդ տունը կիսաբաց լուսամուտներից ներս։ Ամուսինս բռնվածել է, միջև վետ բռնվելը մենք ինքը գողություն էր արել, հբակային գողություն, ախպերների հետ, ընկերների հետ, հարևանների հետ գողություն էր արել։ Ինքը գնաց մի 7 տարի էին տվել, 7 տարի հետո ինքը դուրս եկավ բանից, բերձից։ Երեխա ունեիք արդեն։ Մի տղա ունեի, երկրորդով հղի էի, երկրորդ աղջիկանով հղի էի։ Հետո որ երկրորդ աղջիկս ծնվեց, դասավորեցին, գնացինք իրանց մոտ, գումար ուզեց, մի ձևով մի գումար ճարինք, ինքը ոչ 4 տարի հետո ներումով դուրս եկավ, տենց եկավ ու չկարողացավ աշխատել։ Ինքը գաղութում Նարուշենի ուներ, որ ասենք կռիվ էին արել, ծեծել էին իրար, տենց Նարուշենի որ անցներ, իրան որ ինքը դուրդ գար։ Այդ խախտման համար դուք փող վճարեցիք։ Հա, $100 փող էին ուզել իրանից, որ ասենք ինքը ներումով, որ ինքը դուրդ գար, $50 տարընդե, 50 էլ, որ ասենք ինքը ճանապարհակախտանը։ Այսինքն դա ի՞նչ փող, կաշարկ։ Դե կաշարքը չգիտեմ, կաշարք է թե ինչ, ես չգիտեմ։ Իսկ կարող է պատահի ինքը այդ իրավախախտման համար, որ խախտումը կատարել է, քրեական գործ են հարուցել եւ իրա պատիժը տուգանք են տվել իրան պարզապես։ Երևի, չգիտեմ, ես այդքան էլ որ չէ, գիտեք, երևի չի լինում։ Պարոն Գալիկյան, եթե իրականում տուգանք է, ապա դա ինչու է Հայաստանի Հանրապետությունում ամերիկյան դոլարով ասվում։ Մեծ տղաս Անդրանիկը հիվանդա, ինքը դիսպանսեր հիվանդա, 12 թվին պարկես Դաբովյան դիսպանսեր հիվանդանոցում ահավոր վիճակ է, 7-8 ամիս պարկեց հիվանդ, բուժվեց։ Պատճառը ի՞նչն էր տիկին Արմենուհին։ Տիպերկուլոզով հիվանդելով ինքը, չգիտեմ պատճառն ինչ էր։ Իրականում ձեր 4 զավակներից 3-ն էլ ունեն առողջական խնդիրներ։ Հա, որ մեկը մեծ տղայիս երկրորդը, որ 96 թիվա, ինքն էլ կրսկերի ոնց որ ասած ճարպակալում ունի, հնարավոր չի, ոնց ուր գնում ենք, ասում են սաղ գումարա, հնարավոր չի, որ ասենք իրան պարկ, Անդրանիկին անվճար ասենք պարկացնում ենք դիսպանսերի հիվանդանոցում, բուժում են։ Եկեք տեղափոխվենք ներքին Չարբախ, որտեղ ապրում է այս ընտանիքը, գոյատևելով հարևանությամբ գերեզմանից վերցրած իրերով։ 30 տարի ստեղ ես եմ ապրում ամուսին ու երեխեքի հետ, այն մեր հայատնա դեպի հայատ գնացող։ Ես կողնյանա, մեր ամանչ ամանա, որ ասեն ջուրալինում ես տեղ ամաններն եմ լվանում, ճաշնեմ է փում, ամեն ինչը ես տեղ եմ անում։ Ջուրը չի լինում, տանն եմ, ամաննա է պելնա սաղ, ներսում եմ ես անում։ Ես սենյակում համ հասնենք ուտում, համ ճաշնենք է փում, ստե տղասա քնում, ընդե պուճու տղասա քնում, ստե մենք ենք քնում, ստեղ աղջիկներն են քնում երկու քուր, ստեղ ամաններն են լվանում, ստեղ սաղ ամեն ինչը սաղ ստեղ են անում, հավաքում ենք մի տեղ, որ սաղ ստեղ բոլորը ստեղ են անում։ Հիմա ես մի քիչ ասանց ավելի վեթարն ենք ունեղը, բոլ չի եղե ստեղ, մեր շորերն այլ է խեքին ամերնա, ես մեր այս ամբողջ ես այլի մեր հնարավորությունը։ Ավելի ու ավելի շատ վատ վիճակ ենք եղա, որ այղե որ հաշ չենք ունեցել, սովասնստել ենք երկու միջև երկու պոճուրները ծնվել, երկուսին առանց հացի, ոնց հարևաններս են եկել, որ ամուսինս բռնված է։ Տիկին Արմենուհի, իհարկե ձեր խոսքը խղճահարություն է առաջացնում, բայց գիտակից մարդու հետ երբ որ խոսում ես, ով չի կարողանում կերակրել սեփական զավակներին, ովքեր լույս աշխարհ եկել, ուզում ես հասկանալ կնոջը ի՞նչն է ստիպել եւս երկուսին նման իրավիճակի մեջ լույս աշխարհ բերել։ Ամենը ես քուես, ամենը գալիս եք ջու եք տանում, դժվար բերել է, տանել է, սուտ է, լսում եք, եկարկում գալիս եք, չոսարկում գալիս եք, շավլիլի պրծանք,
Պրոնջատի հիմա հավաքում ենք։ Հիմա կլում ենք դասավորի։ Ստեղ, դասավորի, ստեղ, ստեղ։ Ստեղ, ստեղ։ Իջի դիստե, դիստե։ Ես այդ ակատը։ Աղպես էլ ատուն է լինում, տուն է լինում չեն գալիս են կրում ենք ջուրը, եթե տուն է չեն լինում մենք են կրում ջուրը բերում սկանի կիլոմետերով։ Սկսեղ պահել եմ, սիրել եմ, ծախել եմ, միրակ պախ եկել եմ, ոսը զողերկան ամանի մաղկնում եմ, նող եմ էչ, տա գիշեն ես տեղ եմ ամ, գիշեն ես ջունա սաղարմ ստեղ, սաղարկում են իրանք, առոտ եմ վեցատ հանը ծապը։ Հեսա ձվեր, չեմ ես ուղեն։ Որպեսի բոլորիս պարզ լինի, Անդրանիկը աղավնիներին օգտագործում է հարսանեկան հանդիսությունների ժամանակ և սա բիզնես է, խնդրեմ մասնագետները նկատեն, որ Անդրանիկը ևս խոսքի խնդիր ունի։ Ներողություն, դուք ասեցիք աղջկա դեպքում խոսքի խնդիրները եկել է վախենալուց, Անդրանիկի դեպքում որտեղից են։ Դե չգիտեմ, են կատ ու ներաշաներ, ասենք պաղում են հայաթում բան, դենց երևի շոփել է հետ։ Դուք որոշել եք, որ կենդանիներից է։ Չէ, դիկին Արմենուհի, գիտեք ձեր ասածը, այնքան է լուրջ չի, ձեր երեխաների մոտ խնդիրը չի կարող լինել նման ձևով։ Այստեղ լուրջ խնդիր, բայց միայն խոսքը խնդիր չէ, երեխաների մոտ ընդհանուր մտավոր զարգացման հետ կապված խնդիրներ կա, եթե հիմա մենք վերցնենք բոլորին էլ հոգեհաղթաբանական այդ փաթեթով անցկացնենք համապատասխան դիագնոստիկ նյութով, մենք կտեսնենք, որ բոլորն էլ ունեն զարգացման խնդիրներ մտավոր զարգացման առումով եւ խոսքի թեր զարգացվածություն։ Եվ եթե դա գենետիկ չէ, ուրեմն կապված է ամեն պարագայում ձեր տարածղիությունների հետ, որոնց ժամանակ ինչ-որ միջադեպեր են տեղի ունեցել, որի արդյունքում ձեր երեխաները ունեն այս մանկավարժական բացի թողում, որովհետև ծնողավարումը տեղին չի արվել, երեխաներին համապատասխան խնամ և հոգատարություն չի ցուցաբերվել, այսինքն այդ բաց թողի վիճանը կարող է բերել։ Երեխաներին ունեն կարգ։ Անդրանիկը ունի։ Անդրանիկը մենակ ունի, հա։ Հա, այսինքն նա թոշակ ստանում է ինչ-որ։ Թոշակ ստացել է, տիբերկյուլոզը մի տարի ստացավ, հետո կտրեցին։ Չէ, իսկ որ մտավոր խնդիրներ ունի, ասենք թե հետ զարգացման բան, դա դուք չեք դա։ Չէ, դուք դա չեք։ Չունի, որովհետև չեք դիմել, թե որովհետև չենք դիմել, չեն ասել, մենակ է տիբերկյուլոզը։ Չէ, դա ասելով չի, ջանկս, դուք պետք է ինքներդ հետ արկրվեք, այդ դա արեք, հա, դա կարգ են տալիս, երբ որ մարդը… Տիկին Սատուրյան, բայց ակնհայտ է, որ այս երեխաները ունեցել են փոքրուց այս խնդիրը և գոյություն ունեն մանկաբույժներ, որոնք երեխաներով զբաղվում են, ծնվելուց հետո, բայց եթե չի դիմել, հասկանում եք, Նարինե ջան, եթե մարդը բերանը չի բացում, ատամնաբույժը չի կարա պլոմբա դնել։ Ես ինձ վատք եմ անում, տանում եմ հայաթում փորում, ես հնարավորություն չունեմ, մեքենաները, մեքենա ունեմ, ջուր չունեմ, որ մեքենայով լվանամ, ահավոր վիճակա մեր վիճակը, չգիտեմ ես ինչ պետք անեմ, ոնց պետք լվասքանեմ, փորփրեմ, ամբողջ օր այս ինձ սառը վիճակով տանում փորում եմ հայաթը, սառը, շատ-շատ է շորենելու, մեծ ընտանիք ենք, այս ենց ահավում ես լիքը շորերելու, ինյումա լվարդ եմ անում, հնարավորություն չկա, պրմ եմ այս ենց որերով չոր անում, ու չեմ կարող անում անել, ոչ հարդուկը գիտեմ, ինչ բանա, ոչ գիտեմ, ձերքերները սենց սարելով, չի մաքրում, իրոք է, չի մտ, ոչ մաքրվում է, ոչ կարող ճավելի փող ունենք, ոչ փոշի փող ունենք, որ կարանամ, որ գոյն է, պարտ ինչ վերցնում եմ, սաղ պարքով եմ վերցնում, հացն էլ շատ ժամանակ, ջուրն է, լվասքն էլ, փոշի ամեն սաղ նիսյային վերցնում։ Տիկին Արմենու, ուզում եմ հասկանամ, դուք դա ձեր առօրյա հագուստներն էիք լվանում, այսքան այդ կեղտաջուրը դրա պատճառով էր, փոշի չեք օգտագործում։ Փոշի չունեի, որ օգտագործեմ։ Որովհետև ես չէի պատկերացնում, որ առօրյա հագուստը կարող է
նման շատ բաներ կա, որ չգիտեմ ոնց ասեմ, որ կորեկտ լինի, շատ բաներ կա, որ իրականում չենք կարողանում պատկերացնել, ինձ համար շատ զարմանալի էր ու անհասկանալի թված մի հանգամանք։ Դուք ձեր որդու հետ աշխատում եք, դուք լվացքն անում եք, դուք ամեն ինչ անում եք, տեսարիզում տեսանք ձեր աղջիկը, որը ի դեպ չափահաս է, 19 տարեկան, դա փոքր տարիք չի, շորտ մարդիկ 19 տարեկանում ու նստած շամմոտ նայումա, թե դուք ինչպես եք, այսինքն ոչնչով ձեզ չեն օգնում ձեր երեխեքը։ Ինչքան կարակ դուք ձեր որդու հետ աշխատեք, 5 հոգանոց, 5-ն է չափահաս մարդ, առավելևս 6 չափահաս մարդ պահեք, ժողովուրդ, երկուսով, գոնե լավ դուք աշխատում եք, չեն աշխատում, գոնե տան գործերը կարան անեն։ Պետությունը այսօր եթե հանկարծակի ինչ պարտավորություն վերցնի այս ընտանիքի առաջ, մնալու է տակը, որովհետև այս են ընտանիքներից է, որը պետք է շարունակաբար, որ պետությունը կթուք օգնի նման, պետք է իրաց ամեն ինչ տա։ Մենք էլ եթե կարծում եք, որ կարող ենք ինչ-որ մի բանով օգտակար լինենք, եկեք դա անենք միասին, որովհետև դա հանրային աշխատանք է, որի պարտավորությունը բոլորս ունենք։ Սա Կիսաբաց լուսամուտներն էր, այցելեք նաև մեր պաշտոնական կայք kisabatslusamutner.com, առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք, ցտեսություն։